Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Վստահաբար Անդրանիկ Իմ այս կողմից։ Պատգամն է թողել, որն էր այդ պատգամը եւ ինչքանով եք դուք այն իրագործել, իրականություն դարձրել։ Մեր ուժերի ներածությունը իրականություն են դարձրել։ Գաղափարները բոլորիս հայտնի է, կուսակցության ծրագիրը կա։ Գրեթե ամեն օր հանրապետական կուսակցության անդամները խոսում են դրանց մասին։ Ես որ գնահատական տվողը մեր կուսակցականներն են, մեր հանրությունն։ Պարոն նախագահ, այսօր Փաշինյանը ասում է, որ եթե ՔՊ-ն սահմանադրական մեծամասնություն չկազմի, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Չլսեցի հարցը։ Կամ, ասեք, կամ մենք, կամ պատերազմ։ Դա։ Այդպես են ասում։ Իրանց ինչ կա, իրանք ինչ ուզեն, կասեն։ Նախագահ, գուցե կանգնեք, հարցեր կան ձեզ ուղղված։ Կանգնելու ժամանակ չունեմ, կներեք։ 6:04-ին լինելու հանրապետական Սպասում ենք, կներեք, ներողություն։ Չեղավ, սպասեք։ Արցախ վերադարձի էջը, որևէ իշխանություն իրավունք ունի փակել Արցախը։ Սպասեք, սպասեք, պետք է սպասեք։ Իհարկե չէ։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանն արցախցիներին անվանում է փախած։ Պարոն Սարգսյան, ինչպես է գնահատում, որ այս փուլում ձեզ հետ փոխկապակցված անձինք ընդդիմադիր դաշտը փորձում են պառակտել, հա, Այդ ձեզ ա թվում, այդ դուք եք փորձում պառակտել։ Մենք ընդդիմադիր դաշտը երբեք չենք պառակտելու։ Կգաք համագումար, ձեր մուտքը ազատ ա լինելու, հաճույքով ձեր բոլոր հարցերին կպատասխանենք։ Ցտեսություն ձեզ։